Kristallayn Hamov Jur Patmakan Akhpurits Larutsun Larutsun dar chim argeri gortsin kenar Hametsek Pantorasan Hargajan Baron Pokhoslak Hargajan gortsangerner qaravarutsyan nerkarishner Yes yevs uzum em aradarnal Hayrenik Hayastani Hanrapetutyun Patmakan Hayastan Irakan Hayastan khosuytin Բայց մի փոքր այլ տեսանկյունից ունեցի։ Սիրելի բարեկամներ, որն է պատմական Հայաստանը։ Պատմական Հայաստանը 300 000 քառակուսի կիլոմետր տարածքով մեծ հարկի 15 նահանգներն են, որը մենք 100 ամյակների կամ ավելի ճիշտ կլինի ասել 1000 ամյակների ընթացքում մաս առ մաս կորցրել ենք ամբողջ պատմության ընթացքում մինչև 20-րդ դար եւ մինչև 21-րդ դար մեր օրերը մաս առ մաս կորցրել ենք։ Ամբողջ խնդիրն այն է, որ մենք պետք է խորքային նայենք ու հասկանանք, թե ինչու ենք մեր պատմական հայրենիքի 1/10-րդի վրա մնացել այսօր, ունենալով Հայաստանի Հանրապետություն։ Որն է եղել դրա պատճառը։ Մի բան ակնհայտ է։ Հավանաբար մենք այդ հազարամյակները ճիշտ չենք ընկալել պետության արժեքը եւ այդ իսկ պատճառով աստիճանաբար կորցրել ենք։ Եվ ընդ որում կորցրել ենք ոչ միայն աշխարհակաղակական իրողությունների պատճառով, այլ խոշոր հաշվով շատ դեպքերում նաեւ ներքաղաքական խնդիրների եւ մասնավորապես դավաճանության։ Այն մենք շատ ենք խոսում Տիգրան Մեծի մասին, ով մեծ հայքից զատ հսկայական կայսրություններ ստեղծել։ Ինչպես անգում ապրես Տիգրան Մեծը, ոչ միայն աշխարհակաղակական պատճառներով, այլ դավաճանության արդյունքում։ Մենք խոսում ենք Հայաստանի, պատմական Հայաստանի մեծ հայքի լավագույն կառավարիչների մասին, Արշակ II, Պապ Թագավոր, ինչպես նրանք անգում ապրեցին եւ նրանց անգումով կորցրեցինք արշակունիների Հայաստանը։ Շատ պարզ, ոչ միայն աշխարհակաղակական պատճառներով, այլև լրջագույն դավաճանության արդյունքում։ Մենք խոսում ենք Գագիկ II Բագրատունու մասին, վերջին Բագրատունի թագավորի։ Ինչպես կորցրեցինք Բագրատունյաց իշխանությունը եւ Գագիկին։ Ոչ միայն աշխարհակաղակական պատճառներով, այլ դավաճանության արդյունքում։ Եվ այսպես քայլ առ քայլ կորցրեցինք պատմական Հայաստանը։ Այսօր ոչ ոք չի հակադրում պատմական Հայաստանը Հայաստանի Հանրապետության հետ։ Պարզապես պետք է մեզ համար դառը դաս լինի, եւ դառը դաս է, թե ինչու պատմական Հայաստանի կրկնում եմ միայն 10%-ի վրա ունենք այսօր Հայաստանի Հանրապետություն։ Միգուցե սխալ դիվանագիտություն ենք վարել դարերի ընթացքում։ Ինչու մենք միշտ խոսում ենք ավանդական դիվանագիտության մասին եւ չենք խոսում այլընտրանքային այն մեր հզոր դիվանագետների մասին, որոնց օրոք Հայաստանը լրջագույն ձեռքբերումներ է ունեցել։ Մենք միշտ գիտենք ավանդական այդ հանրահայտ անունները, բայց ինչու չենք խոսում օրինակ Թեոդորոս Հրշտունու մասին 7-րդ դար։ Ինչու չենք խոսում օրինակ Մլեհի մասին Կիլիկիայում 12-րդ դար։ Մենք գիտենք արդյոք, թե նրանք ինչ ծավալով են շեղվել ավանդական դիվանագիտությունից եւ առաջնորդվելով այլընտրանքային դիվանագիտությամբ ինչպիսի հաջողություններ են արցանագրել Հայաստանի համար։ Դա շատ կարեւոր է, կարծում եմ, մեզ համար, եւ մենք պատմական Հայաստանի իրողություններից լավ դասեր չենք քաղել։ Մենք չենք համալրել մեր դիվանագիտության ինստիտուցիոնալ հիշողությունը ըստ կարևորագույն եւ ըստ արժևորելու, հետևաբար շարունակաբար կրկնել ենք այն սխալները, որոնք բերել հասցրել են մեզ այս մոտ 30 000 քառակուսի կիլոմետր տարածքին։ Եվ այո, ով չի ուզում պատմական Հայաստան, 15 նահանգներ, ուզում եք մի քանի նահանգ թվարկեմ, օրինակ Մոկ, Վասպուրական, Աղձնիկ, օրինակ Ուտիկ Փայտակարան, օրինակ Պարսկահայք, օրինակ Գուգարք։ Չգիտեմ, պատկերացնում եք, ես ի՞նչ նահանգների մասին եմ խոսում։
Ինձ թվում է հա, պատկերացնում եք։ Եվ մենք ունենք այսօր Հայաստանի Հանրապետություն։ Բոլորս էլ հասկանում ենք, որ հայրենիքը եւ հատկապես պատմական հայրենիքը հուզական երևույթ է եւ նաեւ երազանք։ Ես անշուշտ ընդունում եմ, դա իմ անձնական կարծիքն է, որ հույզը եւ երազանքը եւս քաղաքական կատեգորիա են։ Այն գործիչը, ով չունի հույզ եւ երազանք, ես նրան կիսատ պրատ քաղաքական գործիչ եմ համարում։ Եվ գտնում եմ, որ այն քաղաքական գործիչները ընդհանրապես հայրենիքի հետ կապված դատողություններում այն մարդիկ, ովքեր չեն մտածում այդ հույզի եւ այդ երազանքի մասին, նրանք սիրտ եւ հոգի չունեն։ Բայց բոլոր այն քաղաքական գործիչները եւ այն մարդիկ, ովքեր չեն պատկերացնում իրական Հայաստանի Հանրապետության գերադասությունը ամեն ինչի նկատմամբ, այլ կերպ ասած ամեն ինչը չեն ստորադասում Հայաստանի Հանրապետության շահերին, այսինքն չեն գիտակցում ու պատկերացնում ռեալ պոլիտիկը, նրանք չունեն միտք եւ բանականություն։ Վեզարգո պարոն վարչապետ, դուք իմ խոսքի սկզբում բացակայում եք, ես ուզում եմ մեկ կարևոր հարցի մասին եւս խոսել, ուզում եմ հղում տալ ձեր երեկվա ելույթի Ռուսաստանին առնչվող հատվածին, որտեղ դուք նշեցիք, որ անհնար է, ուղիղ տեքստով միգուցե չասեմ, թերագնահատել այն մեծ դրականը, որ եղել է եւ կա հայ-ռուսական հարաբերություններում։ Ես շատ բարձր եմ գնահատում ձեր այդ գնահատականը, կիսում եմ, կողմնակից եմ, միևնույն ժամանակ ուզում եմ իլուր աշխարհի ասել, որ հայ-ռուսական հարաբերությունները բացառապես պետք է ընթանան Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության, սուվերենության իրավունքի բացարձակ հարգմամբ։ Եվ այս հարաբերությունների տիրույթում հնարավոր է վերականգնել ու զարգացնել այսօրվա խաթարված հայ-ռուսական հարաբերությունները։ Այն միջավայրը, որտեղ Կասկադի տակ է դրվում Հայաստանի ինքնիշխանությունը եւ սուվերենությունը, այդ միջավայրում որևէ հարաբերություն զարգանալ չի կարող։ Ես ուզում եմ, որպես Ջավախ Հայրենակցական Միության նախագահ, իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, անձամբ վարչապետին, միջազգային նախարարությունների, մասնավորապես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, առողջապահության, աշխատանքի եւ սոցիալական ապահովության, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության, ներքին գործերի նախարարության եւ այլ նախարարությունների, որոնց հետ շատ խորքային համագործակցություն ենք ունեցել, եւ գիտեք, իմ գլխավորած հայրենակցական հասարակական կազմակերպության գործունեությունը սերտորեն առնչվում է Ջավախահայությանը, որի համար խորին շնորհակալություն։ Քանի որ ժամանակ ունեմ, ես պետք է խոսեմ մի շատ կարևոր հարցի մասին, ժողովրդագրության մասին, որի շուրջ երեք բավականին հետաքրքիր բանավեճ այստեղ եղավ։ Պարոն նախարար, դուք այստեղ եք, եւ ես ասեմ, որ ձեր իրականացրած քաղաքականությունը իհարկե զգալիորեն նպաստում է ժողովրդագրության դրական միտումին, բայց եթե շատ անգեղծ ասեմ, մենք չենք երբեք չպետք բավարարվենք դրանով, եւ իմ պատկերացմամբ ժողովրդագրական քաղաքականությունը եւ բանակաշինությունը մեր բացարձակ արժեքները պետք է լինեն։ Մնացած հարցերը ինչքան էլ կարևոր են, այնքան էլ երկրորդական են, անձամբ ինձ համար, միգուցե ես շատ սուբյեկտիվ կարծիք եմ ասում։ Քայլեր կատարենք, որպեսզի մարդիկ շահագրգռված լինեն ավելի շատ երեխաներ ունենալու։ Իմ պատկերացմամբ մայր լինելը պետք է լինի, չգիտեմ, կարող է ինչ-որ սիրուն արդարություն չեմ անում, բայց աշխատատեղ պետք է լինի։ Մայր լինել աշխատատեղ պետք է լինի։ Պետք է, այո, եւ ասեմ ձեզ, որ
շատ երեխաներ ունենալ աղքատության ցուցանիշ պետք է չլինի։ Պետությունը պետք է հասնի նրան, որ շատ երեխա ունեցողը բարեկեցիկ կյանքով ապրի, այսինքն բազմազավակ ընտանիքը հարուստ ընտանիք լինի։ Ինչպես ուզում ենք անենք դա, դա շատ կարևոր մեխ է, և ես ուզում եմ մեր բոլոր ուշադրությունը